Ամենից պարոն Մանուկյան։ Շնորհակալություն։ Միջև կոնկրետ թեկնածան անդրադառնալը, քանի որ ելույթներում որոշ իմ կարծիքով սխալ մեկնաբանություններ կամ սխալ թեզեր են հնչեցնում, փորձենք իրարի հետ մեզ լսում են նաև մեր հայրենակիցները հասկանանք ինչի մասին է ՀՀԿՀ-ի մանդատը եւ բովանդակությունը։ Ուրեմն ի հակադրություն հնչող տեսակետների հարային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը դա արբիտրա։ Այսինքն դա հարթակ է, որտեղ սպառողի շահը եւ այո, խոշոր կազմակերպությունների հնարավոր շահը պետք է քննարկվի եւ ինքը ունենա նաեւ մասնագիտական դիտարկումներ։ Այսինքն ՀՀԿՀ-ն միտված չէ որևէ մի մարդու կողմի շահին, այլ ՀՀԿ-ի շահերի կենտրոնում կանգնած է ռազմավարական եւ համակարգի հետագա շահագործման բալանսավորված շահը, որտեւ եւ սա ակնա, սա ողջ աշխարհում է։ Ինչի՞, որտեւ եթե մի պահ պատկերացրեք ՀՀԿ-ի բոլոր անդամները բերեն նրան, որ անդածակագները նվազի եւ համակարգում լինի խնդիր։ Սա է լուծում չի եւ հակարակն է լուծում չի։ Հետեւաբար նման ինքնավար մարմինների ստեղծումը հետապնդում է որպես կառույց, որ այստեղ քննարկվի հանրային շահ։ Հիմա հարցեր։ Արդյոք սակագների մասով նվազեցում կամ ավելացում, անկեղծ սա կախված է նախ իրավիճակներից, որովհետեւ մենք հաճախ մոռանում ենք, որ սակագների մեջ կա մի մոնոտոն աճող գործոն։ Դա աշխատանքի վարձատրությունն է։ Աշխատանքի վարձատրությունը որպես գործոն մոնոտոն աճում է։ Հիմա սրա զսպելու համար կան տարբեր ուղություններ՝ ներդրումների միջոցով, որոշակի օպտիմիզացիա, կորուստների գործակիցների միջոցով նվազեցման մասով որոշակի օպտիմիզացիա, բայց այնուհանդերձ երկարաժամկետ հատվածում բոլոր սակագները ունեն իրենց վրա սակագնային ճնշում։ Հիմա սրան կոմպենսացնելու համար նաև իհարկե երկրները փորձում են օրինակ դրա լավագույն լուծումը տնտեսության ակտիվացումն է։ Օրինակ այս համատեքստում ես մի պարզ օրինակ բերեմ։ Օրինակ վարչապետը, որ երբ որ նշում է, որ հանքարդյունաբերությունը պետք է զարգտա, սա պատահական չի այն համատեքստում, որ նաև էներգետիկ համակարգի կողմից համապատասխան սպառում լինի, որպեսզի հնարավորություն ունենա նաև ավելի մեծ չափերով արտադրություն լինի, ներդրումները ավելի միավորի վրա քիչ ազդեցություն ունենա, եւ սա պոզիտիվ ազդի սակագների վրա։ Եթե դու ճունես սպառում մեծ, ինչ էլ որ անես, ճնշումը ավելի ցցուն կլինի։ Սա ուզում եմ բացատրեմ, որ այս հարթակն է, որտեղ այս բալանսավորված շահը իրականացվում է։ Հիմա հարց հնչեց, մենք հնդուպ միջև էլի ապոկալիպտիկ սցենարներ, էլեկտրաէներգիայի այսպես ասած կրիզիս ենք ունենալու եւ այլն, վստահացնում եմ, որ որևէ նման մտահոգություն չկա։ Իհարկե տեղի ունեցած Արցախի մասով, հեկերի կողմից հոսանքի արտադրության մասով իհարկե լուրջ հարված է, բայց դրան զուգընթաց նաև վերականգնող էներգետիկան ըստեյության բավականաչափ մեծ տեմպերով եւ նույնիսկ նախագծեր կան, որ այլ ավելի մեծ տեմպերով, եստեղ մեր խնդիրը պետք է լինի, ինչպես մենք բոլորս այստեղ հավաքված անենք, որ մեր տնտեսությունը ավելի շատ արդյունաբերություն զարգանա եւ դրանով պայմանավորված սպառումը ավելի մեծ լինի եւ դրանով պայմանավորված նաեւ այս շղթան ավելի մրցունակ սակագներ կարողանա ապահովել։ Հիմա այս համատեքստում էլ երբ որ մենք բյուջետային քննարկումների ժամանակ ասում ենք, ես մի բան էլ պետք է ասեմ, որտեղ ես մասով շատ վերջի ժամանակահատվածում հասկանալի պատճառներով ցածր էֆեկտիվություն եմ նկատում, մենք քննարկում ենք, որ այն միավորները, որոնք որ ներկայացված են ՀՀԿ-ում եւ միտված են սպառողների շահերի պաշտպանությանը, օրինակ հասարակական կազմակերպությունները, որոնք ըստ էության նաեւ ֆինանսավորվում են այդ կներեք ՀՀԿ-ի բյուջեից որոշակի չափով, ես օրինակ նայել եմ նրանց քննարկումը, խոսքը գնում է ոչ թե ինչի է սակագինը բարձրացնելու հայտ տվել եւ դրան հիմնավոր հակափաստարկներ հնչելու, սրա փոխարեն հնչում է օրինակ, որ սակագները բարձրացնան, սրա հետևանքը թթվասերի արտադրության ծավալների վրա ինչքան կլինի։ Կներեք, սպառողի շահերի պաշտպանությունը իրականացնելը ենթադրում է խորքային մարամասն ուսումնասիրություն։ Ես սա էր պատճառը, որ մարդու իրավունքների պաշտպանին ես անձամբ հանդիպել եմ, մենք բյուջետային ծրագիր էի ես առաջարկում, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը, քանի որ նաև իր մանդատից ելնելով նա ջրեր այ ժամանակակից sustainable development goals, հա,
կայուն զարգացման մարտարավ, շնորհակալություն, կայուն զարգացման մարտարավերների համատեքստում նաև ջրի խնդիրներ, էներգետիկ հասանելիության, այս խնդիրներում նա նրա պարբերաբար հաշվետվություն է ներկայացնում, նաև այս լրացուցիչ բյուջետային ֆինանսավորման համատեքստում կարողանա նաև խորքային առումով գնահատի ընդհուպ միջև որոշակի դեպքերում այս սպառողների իրավունքների պաշտպանությունը իրականացնի։ Այս ծրագիրը իհարկե էֆեկտիվ ձևով գնում էր, բայց հաշվի առնելով մարդու իրավունքների պաշտպանի ներկայիս բազմազբաղ գործունեությունը, թերևս դեռ չեն կարողացել սա ամրագրել, բայց համենայն դեպս գաղափարը ողջունվել է հենց անձամբ պարոն Թաթույանի կողմից։ Հիմա վերադառնանք կոնկրետ այս դեպքում թեկնածնը։ Այդ քննադատության մի մասը կար, ինչի եք բայց այդ դեպքում առաջադրել։ Կարծում եմ, որ առաջադրելու համար կան շատ չափորոշիչներ։ Օրինակ ինձ թեկնածուի մեջ գոհացրեց անկեղծությունը։ Օրինակ մարդը անկեղծ գայլ էր ասում, ես չեմ կարդաց։ Կարող էր, չէ՞, օրինակ ինչ որ առումով շրջանցել եւ ասել, կարդացել եմ եւ փորձեր այս ինչ որ ձևակերպումներ եմ անել, բայց այնուհանդերձ կարծում եմ, որ անհրաժեշտ, անկեղծությունը անհրաժեշտ, բայց ոչ բավարար գործոնը։ Ինչի՞, որտեղ կներեք, պան Բունյացյան, երբ որ գայլ եք ազգային ժողովի ամբիոն, դուք կարող եք որևէ բան չիմանալ, չիմանալը ամոթ չէ, բայց ամոթ է իմանալ չցանկանալը։ Եվ կներեք, ես կարծում եմ, երբ որ դուք գայլ եք եւ հավակնում եք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամի պաշտոնին, առավել եւս դուք հստակ ուրվագծում եք, ասում եք, ես գնալու եմ եւ էներգետիկ համակարգն է իմ համար հոգեհարազատ, չիմանա ռազմավարական ծրագիրը, չիմանա դրա մեջ դրված մոտեցումները եւ կներեք չունենալ մեծ հաշվով բարեփոխումների փաթեթ կամ տեսլական, իմ համար անընդունելիա որպես ազգային ժողովի պատգամավոր։ Եվ հետեւաբար ես խնդրում եմ մեր հանրության կամայական մարդ, անդամ ունի հնարավորություն, եւ սա է նաեւ փոփոխության, արժե համակարգերի փոփոխության մասով, հնարավորություն ունի իր անկեղծությունը եւ մասնագիտական անաչառությունը դրսեւորի նաեւ թեկնածություն առաջադրելու տեսանկյունից, բայց որպեսզի սա կենսագործվի, նաեւ պետք է ունենալ ցանկություն սովորել։ Եթե չկա սովորելու ցանկություն, ապա կարծում եմ կամայական նույնիսկ բարի մղումներով եւ անկեղծ նպատակներով այ մտնել այս համակարգ որևէ փոխել, այդքան արդյունավետ չի լինի։ Սա էր իմ կարծիքով այն հիմնական մոտիվները կամ թեզերը, որը որ ես առաջադրեցի, եւ հուսով եմ ամեն հաջորդ թեկնածուն, որը մոտենա ստեղծ եւ կփորձի խոսել, առաջնը կլինի անկեղծ, բայց նաեւ կլինի սովորելու ցանկություն ունեցող։ Շնորհակալություն ուշադրության համար։ Թագուհի Թովմասյան։